Բարև ձեզ, Տիկին Վարդանյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն։ Արդեն ավականու նոր ընտրված ավականու աշխատանքից մոտավորապես 1.5 տարի է անցել, ամփոփելով ավականու աշխատանքը, ձեռքբերումներ եղան այս տարի, թե այնուամենայնիվ խնդիրները ավելի շատ էին։ Գիտեք, ամփոփելով քաղաքապետի պաշտոնավարումը, ինչպես նաև գործող քաղաքային իշխանության գործադիր մարմնի, գնահատում եմ ոչ բավարար, այսինքն այո, արվել են ընթացիկ որոշ աշխատանքներ, բայց դա բնականոն աշխատանքային պրոցեսներ են և այստեղ որևէ էական ձեռքբերում ես չեմ կարող մտաբերել։ Իհարկե, բացի նրանից, որ քաղաքապետն ասում է, որ 2000 շուն է ստերջացրել ՀՕԱԿ-ը, երևի թե դա է ձեռքբերումը, որովհետև բոլոր հնարավոր և անհնար ամբյոններից առաջինը խոսում է դրա մասին։ Մնացած առումներով նորից եմ կրկնում, էական ձեռքբերումներ ես ցավոք չեմ նկատում, ինչը շատ վատ է։ Եթե խոսքը գնում է աղբահանության մասին, ասեմ, որ դա նորմալ է, որ քաղաքապետարանը մաքրում է աղբը, թե դա կլինի կապալառուի միջոցով, թե դա կլինի ենթակապալառուի միջոցով, թե դա քաղաքապետարանի համայնքային հիմնարկի միջոցով կլինի, այստեղ նշանակություն չունի, որովհետև այո, դա իր ուղիղ պարտականությունն է քաղաքային իշխանության, ուղիղ պարտականությունն է։ Եվ եթե քաղաքապետը տապալել է իր բանակցությունները կապալառուի հետ և դա եղել է երկուստեք տապալում, երևի թե այստեղ քաղաքացին մեղավոր չի, քաղաքացին վճարում է աղբի համար և մենք պարտավոր ենք քաղաքացուն պատճառ աղբահանության ծառայություն մատուցել, դա էական չէ ու միջոցով և ինչպես, և այնպես չի, որ աղբահանությունը այսօր բավարար վիճակում է, որովհետև դա իրականացվում է բարիս ամենաբուն իմաստով, այսինքն այդ կոնտեյներներն են դատարկվում, բայց մենք եթե զբոսնենք, շրջենք փողոցներում, փողոցները խայտառակ կեղտոտ վիճակում են, ինչը շատ վատ է։ Մենք գրեթե նույն երևի ոչ կոմպետենտ ղեկավարությունը, տվյալ պարագայում աղբահանություն և սանմաքրում իրականացնող այո համայնքային հիմնարկի և աշխատուժի հետ կապված որոշակի խնդիրներ, կան հարյուրավոր աշխատակիցներ, մենք հաստատել ենք նույնիսկ ավելացված հաստիքացուցակ այդ հիմնարկի հետ կապված, բայց արդյունքը չենք տեսնում, հիմա էլ ասում են, դե փոշեկուլներ պետք է գան, նոր դրանով մաքրվի, մինչև այդ կեղտոտ է մնալու։ Բայց բավականին տեխնիկայի ձեռքբերման մասին էր խոսում քաղաքապետը, դա բավական չէ, որ այսօր նորմալ իրականացվի քաղաքի աղբահանությունը։ Մենք առհասարակ ունենք կառավարման խնդիր, այդ խնդիրը շատ լրջագույն խնդիր է, որ այսօր ծառացած է քաղաքային իշխանությունների առաջ, ոչ թե չկա աշխատուժ, ոչ թե չկա տեխնիկա, ոչ թե չկան համապատասխան վարչություններ, այլ ուղղակի կառավարող է պետք այդ վարչությունները և օպտիմալ կառավարում է պետք իրականացնել, ոչ թե նստել ու ամեն ինչից բողոքել, ինչը անում է քաղաքային իշխանությունը, այսինքն ինչ թերացում կա պարտադիրորեն հիշում է նախկին իշխանություններին և մեղքը բարդում են նախկին իշխանությունների վրա, բայց արդեն տարի ու կես է շուրջ պաշտոնավարում են և էական որևէ փոփոխություն քաղաքում չկա։ Տիկին Վարդանյան, Հայկ Մարությանի ծրագրում 9 կարևոր կետեր կային, որոնց մեջ մտնում էր և աղբահանությունը, և տրանսպորտը, որ էլի շատ անհանգստացնող հարց է, վերելակների խնդիրներ այդ կետերի մեջ մտնում, այսօր 1.5 տարին բավարար չէր, որպեսի մենք այսօր զգալի արդյունք ունենենք, տեսանելի լիներ այդ արդյունքը։ Գիտեք, որոշ հարցերում իհարկե բավարար էր և նույնիսկ ավել էր այդ 1.5 տարին, դա իհարկե չի վերաբերվում օրինակ տրանսպորտի հարցին կամ բոլոր 4500-ից ավել վերելակների փոխարինմանը, որովհետև պետք է այստեղ օբյեկտիվ նայել խնդրին, բայց բազմաթիվ հարցերի այո, դա վերաբերվում է, ներկայացվեց Գելափի կողմից հարցումների արդյունքները, երեք քաղաքապետն է որոշակի բորբոքվածությամբ սրտնեղած մեկնաբանեց այդ արդյունքները, բայց կարծում եմ դրանք ավելի խոսում էին, քան մեր բարձրաձայնած խնդիրները, որովհետև եթե որոշ
վարչական շրջանների ղեկավարների ռեյտինգն ավելի բարձր է, քան քաղաքապետինը, այստեղ կարծում եմ քաղաքապետը այն էլ 81% ձայն հավաքած քաղաքապետինը, իհարկե չխոսենք ինչ պայմաններում եւ ինչի արդյունքում եւ մասնավորապես ում արդյունքում է քաղաքապետը այդ 81% քվեն ստացել, բայց կարծում եմ քաղաքապետը իսկապես այդտեղ լուրջ մտածելու բան ունի. Եվ դուրս գանք այդ սոցիալական հարթակներից եւ ուղղակիորեն շփվենք քաղաքացիների հետ, մենք կտեսնենք, որ խնդիրները բազմաթիվ են, խնդիրները չեն լուծվում, սկսած բակերի բարեկարգումներից, վերջացած կանաչապատումով, այլ չեմ խոսում թափառող կենդանիների մասին, քաղաքապետն ասում է, որ մեր գաղթ է եղել թափառող կենդանիների եւ շրջաններից շները գալիս են Երևան, երևի խոպան են գալի, չգիտեմ արդեն, չգիտենք այս թեմայով կատակենք թե ոչ, որովհետեւ այդ խնդիրն է իրապես սպառնում է անվտանգությանը քաղաքացիների, որովհետեւ ուշ ժամերի մարդիկ այլևս չեն կարողանում տուն գնալ, որովհետեւ ողմակներով հարձակումներ են տեղի ունենում, վերջինը եղել է հենց 3 Եվ լուրջ միջոցները պետք ձեռնարկել, ոչ թե նստել, փնովել, նախկինների վրա մեղքը բարդել ու այդպես էլ առաջ շարժվել։ Ինչքան ուզում այդ պաթոսային խոսքը լինի, մենք անում ենք, ես անձամբ 24-7 գրաֆիկով աշխատում եմ, անձամբ ես գնում եմ, սա նայում եմ, անձամբ ես նայեմ անում, անձամբ տենց բաներ բարձրաձայնելու փոխարեն, այդ եսակենտրոն գործունեություն բարձրաձայնելու փոխարեն, խորհուրդ եմ տալի իրապես զբաղվել գործով։ Տիկին Վարդանյան, այ ասում եք, որ հարցեր կային, որ հնարավոր էր 1.5 տարվա ընթացքում, մոտավորապես 1.5 տարվա ընթացքում իրականացնել, որոնք էին այդ խնդիրները, որ հնարավոր էր անել, բայց այդպես էլ չարվեցին։ Ոչ, իհարկե վերջնակետում, բայց հնարավոր էր բավականին լուրջ առաջընթաց ունենալ տրանսպորտի հետ կապված խնդրում, որը գերխնդիր է, որովհետև ինչպես ես երեկ ելույթում ասացի, նույն իշխանական թևը իհարկե հարցազրույցներ է տալիս եւ ասում, վայ, շատ վատ վիճակա տրանսպորտը, շատ կրիտիկական, մենք անում ենք, փուլային է, բանակցություններ են, քննարկումներ են, այս արտահայտություններից բացի մենք որևէ բան չենք լսում։ Իսկ դուք տեղի եք բանակցություններից, որ փուլում են։ Ոչ, մենք այդ ամեն ինչի մասին տեղեկանում ենք մամուլից, ես եթե չեմ սխալվում այս տարի ու կես ընկած ժամանակահատվածում, ընդամենը 2 քննարկում է եղել աշխատանքային խմբի, տրանսպորտային ցանցի հետ կապված աշխատանքային խմբի, այն ղեկավարում է փոխքաղաքապետ Հրաչյա Սարգսյանը, ով եւ առաջին անգամ, առաջին իսկ ժամանակ անկեղծորեն խոստովանեց, որ 7 ամիս ուղղակի ուսումնասիրել են նախագիծը, եւ այնտեղ էական շեղուններ չեն տեսել, այսինքն 7 ամիս այդտեղ հետ ընկանք տրանսպորտային ծրագրից եւ մամուլից իմացանք, որ ուղարկվել է կառավարություն, դե ու քննարկումներ են։ Քննարկումներ են, որևէ էական մեծ քայլով դե քաղաքապետը անընդհատ ասում, որ 5 տարվա ընթացքում այդ ծրագիրը չի ասել, ես այդ վատ տենդենսը տեսնում եմ քաղաքային իշխանությունների, ինչպես քաղաքապետի, իր ենթակաների, այնպես էլ ավական ու անդամների մոտ, որ առաջին 1 տարին նման բաներ չէին ասում, հիմա սկսել են ցանկացած հարցի հետ կապված ասել, դե մենք 5 տարվա ծրագիր ենք ներկայացրել, մենք 5 տարվա ծրագիր ենք ներկայացրել եւ հոչի լրացե ժողովուրդ ջան այդ 5 տարին, իհարկե չի լրացե, դե աշխատում ենք 24/7, քննարկումների փուլում է, փուլային աշխատանքներ են, բանակցություններ են, բոլոր հարցերի պատասխանները վերը մեջբերված նախադասություններն ու բառակապակցությունները։ Իսկ ինչու է երկարացվում այս գործընթացը տրանսպորտի հետ կապված, չեմ կարող ասել, այդքան երկար տևում, չեմ կարող ասել, բայց շատ վատ եմ գնահատում այն, որ քաղաքապետը եւս մի կառույց ուզում է բերի քաղաքապետային տակ, որովհետեւ եղածները չեն կարողանում նորմալ կառավարեն եւ քաղաքապետը նույնիսկ տեղյակ չի կամ հետո արդեն տեղեկացել է, որ օրինակ կոմունալ վարչության պետը եղել է հանձնաժողովի նախագահ եւ քրոջ որդին ավելի բարձր գնով շահել է տենդերը,
Այսինքն վերահսկողությունից դուրս է այս ամեն ինչը, ինչը եւս շատ վատ է եւ նորմալ կառավարում չի իրականացվում եւ գումարած է ամեն ինչին, գումարած կանաչապատման ստեղծված հիմնարկին, որը մենք նախորդ ավականունից դի ժամանակ ենք հաստատել, աղբահանության հիմնարկին, մի բան էլ քաղաքապետը մեծամտորեն ուզում է բերի եւ քաղաքի ենթակայության տակ դնի, այսինքն դա լինի համայնքային տրանսպորտի ցանցը եւ մենք բազմաթիվ անգամներ խոսել ենք համայնք եւ մասնավոր համագործակցության մասին, ի դեպ քաղաքապետարն է, քաղաքապետն է դրա մասին անդադար բարձրաձայնում է, բայց դա ուղղակի ասում է ըստ երևույթին ասելու համար, որ պետք է վերջապես կայանա այդ ինստիտուտը համայնք մասնավոր համագործակցություն, որովհետեւ նորից եմ կրկնում, այսքան բան մի քաղաքական ուժի համար, ով նոր է եկել իշխանության եւ դեռ ինքն էլ չի հասկանում ինչպես է կառավարում եւ բազմաթիվ կետեր դուրս են մնում վերահսկողությունից, սա մի քիչ չափից ավել է, կարծում եմ, սա իմ անձնական կարծիքն է եւ տեսակետը, որ տրանսպորտային նոր ցանցի համար պետք է հայտարարվի մրցույթ, կլինի դա տեղական թե կլինի դա միջազգային, բաժանվի 2-3 լոտի եւ մասնավոր ընկերությունները իրականացնեն որպես կապալառու քաղաքացիների սպասարկումը տրանսպորտային ցանցը, ոչ թե երկիրը էլի կառավարությունը, իհարկե ես դեռևս կասկածում եմ, որ կառավարությունը եւս մի քանի 100 միլիոնով կավելացնի մեր արտաքին պարտքը եւ դրա փոխարեն քաղաքապետին կհաջողանա կամ գոնե կպահի դեռևս որոշ ժամանակ իր աթոռին։ Ես կարծում եմ, որ տրանսպորտի հարցը կարելի է այդպես լուծել եւ այդպես շատ ավելի արագ կլուծվի եւ իհարկե շատ ավելի որակյալ, եւ որ ամենակարևորն է կլինի մրցակցություն, որովհետեւ միշտ այդ ընկերությունները, ովքեր որ կկարողանան իսկապես նորմալ ծառայություն իրականացնել, չգիտեմ, հետազոտություն ուսումնասիրություն կարելի է, ես կարծում եմ կունենանք, ոչ ուսումնասիրություն ես չունեմ այդ առումով, բայց կարծում եմ կունենանք եւ վերջիվերջո դա կարող է լինել միջազգային օպերատոր, օտարերկրյա ներդրող եւ պարտադիր չի, որ դա լինի հայկական։ Ես նույնպես եմ ասում, եթե քաղաքապետը ինչ որ կապալառուի հետ, ինչ որ մասնավոր ընկերության հետ չի կարողացել բանակցություններ վարել, դա չի նշանակում, որ բոլոր մասնավոր ընկերությունները շատ վատն են եւ շատ վատ են իրականացնում կառավարում։ Աշխարհն այսօր գնում է համայնք մասնավոր համագործակցության, մենք գնում ենք դեպի սովետական միություն, ինչը ինչն է պատճառը, որ դա խոսակցություններից այն կողմ չի գնում, որովհետև իշխանությունը եւս անդադ խոսում է այդ մասին, որ դա կարևորը խոսեմ, որ ժողովուրդը լսի, որ իրենք խոսում են, կարևորը խոսեն, կարևորը պոպուլիզմն է, չէ, իհարկե ցանկություն կա, այստեղ խնդիրը դրանում չի, չի կարող ցանկություն չլինել, որովհետև ամեն դեպքում բոլորս էլ հայ ենք, բոլորս էլ այս հարցի հետ կապված երևանցի ենք եւ հաստատ պետք է ամեն ինչ անենք իշխան Երևանի, այստեղ խնդիր կա դեմագոգիայի, այստեղ խնդիր կա մեծամտության եւ այստեղ խնդիր կա երևի որոշակի, սա ամենևին վատ իմաստով չեմ ասում, բայց ինքնահաստատման եւ ինքնակայացման, որովհետեւ այս ամենը ենթադրում է միայն դա, այսինքն ամեն ինչը վերել համայնքի տակ, երբ չես կարողանում նույնիսկ եղածը կառավարել, դա սխալ է։ Տիկին Վարդանյան, արդեն բավականին երկար ժամանակ է խոսվում է նվիրատվությունների մասին քաղաքապետարանի եւ այդ ֆոնին ապօրինի շինթույլտվությունների մասին։ Դուք ինչ նոր բացահայտումներ ունեք սրա հետ կապված եւ ինչ նոր դեպքերի մասին գիտեք։ Նոր դեպքեր երեւի շատ են դրանք, օր-օրի իհարկե ավելանում է դրանց թիվը եւ օր-օրի նոր տեղեկատվություններ ենք ստանում։ Երևի թե վերջին ես 3 հրապարակեցի Ջերմուկ գրուպ ընկերության շինթույլտվությունները եւ դրանք տրվել էին, ամսաթիվը կդժվարանամ հիշել, բայց դրանք տրվել էին զուգահեռաբար, երբ քաղաքը նվեր էր ստացել, չակերտների մեջ ասված նվեր էր ստացել տեխնիկա, այսինքն սա արդեն որևոր դեպքն է, Ալեքս գրուպի հետ կապված, Ալեքս հոլդինգի հետ կապված, երբ օտարվել, ներողություն եմ խնդրում, չոտարվեց ինքնակամ շինությունը 5800 քառակուսի մետր օրինականացվեց եւ փաստորեն քաղաքապետարանում որևէ մեկը տեղյակ չէր եւ նույնիսկ երկում էին, որ
Alex Holnik-ը կապված է նախկին օլիգարխ եւ ներկա խոշոր գործարար, ինչպես փաթեթավորել են Սամվել Ալեքսանյանի հետ, Ջերմու գրուպը երկրորդը, Դավթաշեն վարչական շրջանում կառուցվող շենքը, ում բաժնետերերից մեկը ԱԱՑ բարձր պաշտոնյա, այսինքն էլ մնում է միայն հավատալ, որ օրինակ ոստիկանությունը, դատախազությունը, ազգային անվտանգության ծառայությունը ներազգային փոխկապակցված չեն, ավելի հստակ ձևակերպեմ, ներազգային փոխկապակցվածությունը քաղաքապետի եւ քաղաքապետարանի հետ չի, այսպես ասած, ջրի այդ գործերը, որոնց հետ կապված մենք արդեն դիմել ենք եւ պարոն Խաժակյանը արդեն իսկ մեկ անգամ հարցակնվել է այդ գործի շուրջ։ Ինչ փուլում է միայն մեկ անգամ հարցակնվել է եւ մեկ անգամ հրավիրվել է կենտրոն վարչական շրջանի ոստիկանության բաժանմունք, եթե չեմ սխալվում, եւ այնտեղ ուղղակիորեն փաստորեն զրուցել են քննիչի հետ, ով որևէ տեղեկություն չի ունեցել նույնիսկ Երևանի թիմ օրենքի հետ կապված, այսինքն ամենայն հարգանքով, չեմ խավլիցի չեմ ուզում մեղադրել քննիչին, բայց ըստ էության չի տիրապետել այդ մասով իր աշխատանքին։ Ինչ ակնկալիքներ ունեք դուք այս գործերի հետ կապված? Ես հուսով եմ, որ ոստիկանությունը կգտնվի կոմպետենտ, որովհետև այս պարագայում միայն մնում է հույսներս դնել նրանց կոմպետենտության վրա, եթե ոչ հաստատ կգան հաջորդիվ իշխանություններ, ովքեր եւ կշարունակեն ներկայ իշխանությունների վարկագիծը, եւ օրինակ պարոն Արսեն Բաբայանը, անձնապես չեմ ճանաչում, որքանով մամուլից եմ տեղեկացել, երկոր ու շուտ դիմում մուտք անելու համար բավականին լուրջ դատական process-երի մեջ է ընկել եւ ներկայ իշխանությունների ստապության կոչ եմ անում այս մասով, եւ եթե այս իշխանությունների ժամանակ չէ, հաջորդ էկող իշխանությունների ժամանակ երևի թե շատ եւ շատ ցավալի բացահայտումներ կլինեն։ Տիկին Վարդանյան, Հայկ Մարությանի նախընտրական ծրագրում նաեւ անընդհատ շեշտվում էր դպրոցների եւ մանկապարտեզների բարելավման մասին։ Այսօր մենք ունենք այդ բարելավումը, ինչ ուշադրություն է ընդհանրապես դարձվում դպրոցների եւ մանկապարտեզների շենքային պայմաններին։ Ընթացիկ վերանորոգումներ լինում են, ճիշտ ասած այդ մասով մի փոքր հանգիստ եմ, որովհետև պարոն Տիգրան Վիրաբյանը, փոխքաղաքապետ, ով եւ կուրացիա է անում մշակութային բլոկը, ինչպես նաեւ կրթական, մեծ հարգանք ունեմ պարոն Վիրաբյանի հանդեպ անձնապես եւ վստահություն ունեմ, եւ այդ դաշտում փորձում եմ շատ չխորանալ, որովհետև ես մեկ անգամ ասում եմ, վստահություն ունեմ, այսինքն եթե կան միջոցներ, իհարկե ամեն ինչ արվում է վստահաբար, բայց այնուամենայնիվ վերահսկողությունից դուրս չի մնալու, ես անձնապես չեմ զբաղվում այդ խնդրով, չեմ կարող երկար ծավալվել այդ թեմայի շուրջ, բայց վստահ եմ, որ ամեն ինչ բարեխղճորեն է, բարեխղճորեն է կատարվում, սա ամենակարևորն է։ Սա ամենակարևորն է։ Տիկին Վարդանյան, երբ խոսում ենք տարբեր խնդիրների մասին ու ասում ենք, որ գրեթե ոչինչ չի փոխվել, նույն աղբահանության հետ կապված, չգիտեմ, շների հետ կապված, որովհետև այն ժամանակ բողոքները շատ էին, որ ինչքան վատ են վարվում կենթանիների հետ, տրանսպորտի հետ կապված, հիմա ինչ է, այսինքն փոխվել ավականիում, որն է նախկին եւ ներկա ավականիների տարբերությունը, այսինքն մենք ոչ մի դրական բան չունենք այդ առումով։ Ասեմ, ներկա եւ նախկին ավականների տարբերությունը եւ առհասարակ ավականի դալիճի տարբերությունը շատ ավելի լարված է, իշխանական թևի ավականին շատ ավելի ագրեսիվ է, շատ ավելի ոչ հանդուրժող է, շատ ծանր է տանում, երբ ընդդիմությունը քննադատում է, իսկ ես երկինում այդպես չէր, ուզում եմ ասել, որ նախկինում դե որակապես տարբեր էին, գիտեք, նախկինում ավելի լրակյաց էր ավականին, եւ ավելի երևի թե ինչ-որ առումով հանդուրժող, որովհետեւ
ներկա ավականու անդամները առհասարակ չեն ուզում լսել քննադատություն։ Եվ այդ մեծամտությունը, որ իրենք հավաքել են 81% ձայն, ես եւս մեկ անգամ ուզում հիշեցնել, ինչի արդյունքում են տեղի ունեցել եւ ինչ կոչերով են տեղի ունեցել Երևանում ավականու արտահերտ ընտրությունները եւ ում շնորհիվ են նրանք այսօր այդտեղ նստած, որովհետեւ դա եղել է մեկ անձի շուրջ պայմանավորված ընտրություն եւ իրենց քաղաքական թիմի առաջնորդը առաջնորդի սեր եւ հանդուրժողականության սեր եւ հանդուրժողականություն բնութագրող կամ կոչերը, այո, իրենք հոդս են ցնդեցնում իրենց պահվածքով եւ իրենց գործելավոճով, եւ քաղաքապետն էլ ամեն անգամ, եթե ընդդիմության անդամներից որևէ մեկը սուր կամ քննադատող ելույթ է ունենում, քաղաքապետը փորձում է որոշակի ծաղրել եւ ոչ մենակ, որովհետեւ բարբերաբար ասում է, դուք չեք տեսնում ավականի, իրանք ձեզ մեջկով են նստած, դուք չեք տեսնում, որ իրանք էլ են ծիծաղում ձեր վրա։ Կարող ենք իմանալ, ինչի վրա են ծիծաղում, իրենց ոչ կոմպետենտ աշխատանքի, ինչի վրա են ծիծաղում։ Ծիծաղում են, որ մեկ անձի շուրջ ընտրվել են եւ հայտնվել են վերջապես ավականու դահլիճում, եւ այդ դահլիճի լրջությունն էլ չեն գիտակցում մեծ մասը։ Որպես ընդդիմադիր, որպես փոքրամասնություն, այսպես ասենք, ավականիում, ձեր լծակները որոնք են։ Մեր լծակները գրեթե չկան։ Մեր հիմնական հնասյունը քաղաքացիներն են, հասարակությունն է, եւ ես մեկ անգամ եւս ուզում եմ մեր հասարակությանը տեղյակ պահել, որ ավականին վճարովի աշխատանք չի, մենք հասարակական հիմունքներով աշխատակիցներ ենք եւ մենք կարող ենք ուղղակիորեն լռել, անտեսել եւ լավ լինել քաղաքային իշխանությունների հետ եւ չմտնել, այսպես ասած, որոշակի անեծքի տակ։ Բայց մեր բոլոր գործողությունները, մեր գործունեությունը միտված է ի բարօրություն քաղաքի եւ ի բարօրություն քաղաքացու։ Եթե որոշների մոտ թյուրըն բռնում կա, որ մենք սնվում ենք բյուջեից, որովհետեւ երբեմն մեկնաբանություններ եմ նմանատիպ հանդիպում, որ մենք սնվում ենք բյուջեից եւ միայն վատաբանում ենք քաղաքապետին, դա այդպես չէ։ Մենք օր ու գիշեր աշխատում ենք, որովհետեւ մենք ընտրվել ենք, ընտրվել ենք ոչ թե մեկ անձի շնորհիվ, այլ մենք բոլորս անհատներ ենք այդտեղ, եւ յուրաքանչյուրս ունենք իր ընտրազանգվածը եւ աջակիցների մեծ բանակը, եւ մենք աշխատում ենք նույնիսկ ի բարօրություն այն քաղաքացիների, ովքեր մեզ հայհոյում են համացանցում, ովքեր մեզ չեն ընտրել, եւ ես հուսով եմ մի օր այդ քաղաքացիներից եւս կստանանք այն վերաբերմունքը, ինչին իրապես արժանի ենք։ Իմ հաջորդ հարցը էլի վերաբերում է քաղաքապետի նախընտրական ծրագրին, այնպես է ստացվում, որ իրենից եմ անընդհատ ծրագրից եմ մեջբերում նրան, որովհետեւ մարդիկ ծրագիր են, հասկանում են, թե ինչ է արվել դրանից հետո։ Քաղաքապետը անընդհատ խոսում էր հանրաքվեի մասին, օնլայն հանրաքվեի մասին, որ այսուհետ իրենց ընտրվելուց հետո բոլոր կարևոր հարցերի վերաբերյալ իրենք պետք է լսեն ժողովրդին, պետք է լինի օնլայն հանրաքվե, որպեսզի հասկանան, թե մարդիկ ինչ կարծիք ունեն եւ ինչ որոշում ունեն տվյալ հարցի հետ կապված, եւ ասում էր, որ առավել կարեւոր հարցերի համար կլինի իրական հանրաքվե։ Այսօր կայքին չկան հանրաքվեի մասին որևէ շշուկ անգամ այդ խոսքերից հետո։ Մենք հիմա խոսում ենք, ինձ թվում է, քաղաքապետի երթնակալության արարողության ժամանակ արված ճեպազրույցի ժամանակ, նաև այո, երթնակալության օրը եւս կրկնել է այդ միտքը, այդ թեզը առաջ է տարել, բայց մենք իհարկե հանրաքվե չենք ունեցել, ոչ էլ Երևանի պաշտոնական կայքում կա նման բան, եւ ինձ թվում է, պարոն քաղաքապետը նկատի է ունեցել երևի իրենց սատարող ֆեյքերի տեսակետները եւ հանրաքվեի արդյունքները իրենց համար դրանով են որոշվում, որովհետեւ ես հիշում եմ, որ նախավերջին նիստի ժամանակ քաղաքապետ ինչ որ կոմենտներ, մեկնաբանություններ էր մեջբերում, երևի դրա վրա հիմնվելով քաղաքապետը կարող է ասել, որ որոշակի հանրաքվե են անցկացնում իշխանությանը սատարող ֆեյքերի միջոցով, գուցե դա է նկատի ունեցել։ Այսինքն, եթե ամեն դեպքում քաղաքապետարանի կայքում էլ լիներ
ներբեռնվեր այդ հնարավորությունը, իրական մարդիկ չէին մասնակցելու, Տիկին Վարդանյան։ Չէ, իհարկե մասնակցելու էին, սխալ կլինի ասել, որ չեն մասնակցելու։ Մասնակցելու էին, բայց ես ցավ եմ ապրում, որ այդ չափ շատացել է համացանցում և ատելության խոսքը և կեղծ օգտատերերը, որոնք հիմնականում կառավարվում են մի քանի կետից, և դրա համար ինչպես տեղեկություն է շրջանառվում, վճարվում են։ Ես իսկապես ցավ եմ ապրում, որ այդ ֆեյքերը կարող են թեկուզ 5 կամ 10 քաղաքացու մոտ կարծիք ձևավորել, որովհետև այդ ամենը միտված է դրան։ Այսինքն համացանցում չակերտների մեջ ասած հոգևորսությամբ են զբաղվում, եթե 10 բացասական մեկնաբանություն է գրած, մի քաղաքացի իրական օգտատեր կարող է մտնել և դրա վրա, դրա հիման վրա կարծիք ձևավորել, բայց ես ուզում եւս մեկ անգամ ասել, որ համացանցից եւ առհասարակ սոցիալական ցանցերից դուրս կյանք կա, եւ այդ կյանքը շատ ավելի ռեալ է, այդ կյանքում եղած մարդիկ շատ ավելի իրական են, շատ ավելի պինդ տեսակետներ ունեն, և քաղաքապետարանը այս մասով իրականում մտածելու լուրջ բան ունի, որովհետև այդ պաթոսային խոսքերը, որ մենք դուրս են գալի, մենք շփվում ենք քաղաքացիների հետ եւ այլն եւ այլն, պետք չի տեսախցիկների առաջուվել քաղաքացիների հետ։ Տիկին Վարդանյան, պարգևավճարներից խոսենք, նախորդ տարի երբ եղան այդ պարգևավճարները, դրանից հետո օրենքին տարբեր հղումներ բերվեցին եւ ասացին, որ իրականում դա օրինական է եւ նորմալ է։ Այս տարի եւս եղան պարգևավճարներ եւ դա էլի մեծ քննարկումների առիթ դարձավ, նաեւ ասվում էր, որ կան քաղաքապետարանում աշխատողներ, ովքեր դիմել են, որ ամիսների վրա բաժանվի այդ պարգևավճարները, իրենք ամեն ամիս են ստացել, բայց դրան գումարած էլի տարեվերջ չին ստացել են պարգևավճար։ Դուք սրա հետ կապված ինչ տեղեկություններ ունեք եւ իսկապես որքանով է դա օրինական։ Ամիսների հետ կապված տեղեկություններ չունեմ, մենք իրականում բազմաթիվ անգամներ ասել ենք, որ իսկապես դեմ չենք պարգևավճարներին, որովհետեւ դա մոտիվացնող է աշխատակցին եւ առհասարակ պետական համակարգում ցածր են վճարվում, մասնավորապես միջին եւ ցածր ստանդարտի աշխատակիցները, այսինքն ոչ ղեկավար կազմը, եւ մենք իհարկե կողմ ենք, որ պարգևավճարներ տրվեն եւ դա լինի բնականոն։ Այդ ամիսների վրա բաժանելու հետ կապված ճիշտ ասած տեղեկություններ չունեմ, բայց քաղաքապետարանում այս պահին կա խնդիր, նախորդ տարի երբ աղմուկ բարձրացավ, խնդիրը ուղղակիորեն մենք ինչ էինք ուզում, մենք ինչ էինք ասում, մենք ասում ենք հրապարակել պարգևավճարների ցանկը ընդհանրապես, եւ մեկ ամիս շարունակ այդ քաշքշոցը, այսպես ասած, եղավ, որի արդյունքում վերջապես հրապարակվեց պարգևավճարների ցանկը, եւ մենք այստեղ որևէ խնդիր չենք տեսնում։ Դա այլ հարց է, ինչու է քաղաքապետան ամեն ինչ թաքուն անում, ինչպես կասեր այս տարի, ինչպես մաեստրոն, թաքունը դեռ գաղտնին չէ, հա, եւ այս տարի պարգևավճարներ կարծեմ բաժանվել են, բայց բյուջեով նախորդ տարի նախատեսված է եղել նաև 13-րդ աշխատավարձ, որից դեռ լուրջ չունենք եւ բազմաթիվ աշխատակիցներ քաղաքապետարանի մեզ դիմում են այդ հարցով, որ տալու են այս 13-րդ աշխատավարձ, թե ոչ, որովհետեւ նախատեսված է եղել։ Այսինքն դեռ չեն ստացել։ Եվ ոչ, դեռ չեն ստացել։ Դեռ չեն ստացել, պարգևավճարներ կարծեմ ստացել են, բայց 13-րդ աշխատավարձը նախատեսված է եղել բյուջեով եւ դեռ չի տրվել աշխատակիցներին, հիմա սպասենք մոտ օրերին արդեն բաց կդառնա։ Տիկին Վարդանյան, կենտրոնում ապօրինի շինթույլտվությունների մասին ունեք տեղեկություններ, որովհետեւ սա անընդհատ եւս այն հարցերից էր, որ անընդհատ շեշտվում էր, դրա մասին խոսում էր գլխավոր ճարտարապետը, որ այլևս կենտրոնում չեն լինելու այդ շինթույլտվությունները։ Այո, դրա համար, դրա համար 2 ամիս առաջ եւս 5 հարկի շինթույլտվություն տվեցին, որ նախին աֆրիկյանների շենքի Տերյան 5 հասեի մասն է խոսքը, եւս 5 հարկի շինթույլտվություն տվեցին։ Ես շատ հավատում եմ քաղաքային իշխանությունների այդ ասացներին, որովհետեւ իրապես տեսնում եմ, որ այո, չեն տրվում շինթույլտվություններ, ընդամենը մի 5 հարկ ավել են բարձրացնում, չէ, չեն տրվում, չկա նման բան, չկա կոռուպցիա, չկա դա, հո վարչության պետը
Պատահականության սկզբունքով է իր քրոջ որդին եկել, ինքն էլ հանձնաժողովի ժողովի նախագահ եղել և բարձր գին մրցույթում հաղթել։ Երևի մրցույթի էությունը իսկապես դրանում է, որ բարձր գին է նախկիններն են տվել, որովհետև այդպիսի դեպքեր շատ են եղել, երբ դիմել են քաղաքապետարանին, նախկինների վրա նախկին նախկին իշխանությունը տվել են մինչև 11 հարկի շինթույլտվություն, բայց 22 հարկի ապես է, և ամեն հարկից հետո, 11-ից հետո պետք է քննարկվեր, որովհետև այդպիսի կետ կա շինթույլտվության ապես է, այո, դե եղել է փաստորեն, որ 5 հարկ ավել տվել են, չկա, բայց ապօրինի ոչ մի բան չկա Երևան։ Օպերային հարակից սրճարանների հետ կապված, սրճարանները դեռ գործում են, այստեղ ամենահետաքրքիր իրավիճակն է, այո, կարծես թե մի փոքր անիմաստի այդ փողոքները սեփականատերերի կողմից, ապես 1-2 սրճարան քանդվեցին, չգիտեմ ինչ նպատակներով էին ընտրված հիմնականում այդ մի քանի սրճարանները և մեկ մեծ սրճարանը, ինչ վերաբերվում է դե քաղաքային իշխանությունը, ինչպես նաև վարչապետը վերջերս ազգային ժողովի ամբիոնից ասաց, որ Սամվել Ալեքսանյանին պատկանող սրճարանն էլ քանդվեց, ասում արդեն ինքն իր բանը հավաքեց, որովհետև յուրահատուկ տեսակ է, որ հարմարվում է բոլոր իշխանություններին, այսինքն ինքն իր սրճարանը մի քիչ ավելի հետ է քաշել, բայց սրճարանը գործում է, և ի դեպ քաղաքային իշխանության բազմաթիվ անդամների շատ հաճախ հանդիպում եմ հենց այդ սրճարանում, օպերայի հարակից տարածքում, ինչ-որ բանակցություն կատարում ենք իրար հետ, որ դուք էլ եք գալի ամեն դեպքում Ազատության հրապարակի հարակից տարածքի սրճարաններ, ես չգիտեմ ինչ բանակցություն են եղել, մենք ոչ մի բանակցություններից տեղեկություն չունենք, բայց այդ պրոցեսն է, որ քաղաքապետը ասում է, փուլային քանդվելու է եւ այլ եւ այլ, դրանից հետո ապամոնտաժվեց Ալեք Մանուկյան փողոցի վրա մի սրճարան, ով 10 տարի չուներ սեփականատեր, սեփականատերը մեր տեղեկություններով մահացել է, և դա վաղուց համայնքինն է եղել, այսինքն ոչինչ հետ չեմ բերել համայնքի, դա համայնքին է եղել, ուղղակի քարուքանդ վիճակում է եղել, և ապամոնտաժել են, դեն շատ մեծ աղմուկ բարձացավ, և սրճարան է ապամոնտաժվում, հերթական արհեստական քիարներ, լուր չունեմ, բայց ամեն դեպքում այդ փուլայինը փաստորեն չկա, որովհետև ոչինչ չենք տեսնում, այո։ Տիկին Վարդանյան, եւ իմ վերջին հարց, այս հարցը չեմ կարող չտալ, ինչու ձեր և Լուսավոր Հայաստան կուսակցության ջրերը նույն առվով վերջին շրջանում չեն հոսում, ինչ-որ խնդիրներ կան կուսակցությունների միջև։ Ոչ, կուսակցությունների միջև բացարձակապես խնդիր չկա, ինչպես նաև խմբակցության ներսում խնդիր չկա, եղել են ընթացիկ քննարկումներ, իհարկե երևի թե որոշակի սխալ էր, դա իհարկե ոչ մեր կողմից է եղել, դա տանել հրապարակային դաշտ, բայց այնուամենայնիվ ուզում եմ իշխանական թևին հորդորել, որ չոգևորվի, ինչպես ոգևորվեց 3 նորաթուղ իշխանության ներկայացուցիչներից մեկը, խորհուրդ եմ տալիս չոգևորվել, և ինչպես իրենց սիրելի առաջնորդն է ասում, հանգիստ նստել տեղները։ Եղան ասուլիսներ, Էդմոն Մարուկյանը ասուլիսով հանդես եկավ, դուք եւս դրանից հետո դուք շփում եղել է, փորձել եք իրականացնել արդեն տեսախցիկների ցանկով։ Մենք շփվում ենք, ամեն ինչ նորմալ է, խորը ցավակցում եմ այդ առիթով ուրախացողներին, և ինչպես ասեցի, հորդորում եմ հանգիստ նստել տեղները։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։